Դուք գիտե՞ք, որ այն, ինչի մասին մտածում եք, կարող է ազդել ձեր կյանքի յուրաքանչյուր բնագավառի վրա։ Առակաց 23-ի 7-ում գրված է. «Որովհետև ինչպես որ նա մարդը մտածում է իր սրտում, այնպիսին է նա»։ Մեր միտքը մեծ ուժ ունի։ Տարիներ առաջ պայքարում էի կրծքի քաղցկեղի հետ, և դա իսկապես փորձության ընթացք էր ինձ համար։ Այդ ընթացքում Աստված դրեց իմ սրտում, որ սնուցեի միտքս հետևյալ ճշմարտությունով, իսկ հետո բարձրաձայն խոսեի դրանք այնքան հաճախ, որքան կարող էի. «Աստված, Աստված, ես գիտեմ, որ դու սիրում ես ինձ։ Ես հավատում եմ, որ ամեն բան գործում է հօգուտ նրանց, ովքեր սիրում են քեզ և կանչված են ըստ քո նպատակի։ Ես վստահում եմ քեզ և չեմ վախենում»։ Հռոմեացի 8:28, Հեսու 1:9, Առակաց 3:5։ Իրականում, որքան ավելի եք ժամանակ տրամադրում Աստծո խոսքի կարդալուն և դրա շուրջ մտորելուն, այնքան խոսքն ավելի մուտք գործում ձեր ներսը և փոխում ներսից դուրս։ Եբրայեցի 4:10։